Այսօրվա մեր վերջի դասի թեման դա COVID-19-ի ազդեցությունն ընտանիքների վրա այդ թեման է, ընտանիքի ներսում պանդեմիայի հետևանքով առաջացած վախերի հաղթահարումը, վախերի և խնդիրների։ Այս ուրեմն թեմայի ընտրությունը և միասին քննարկումը նպատակ ունի ձեզ օգնելու ձեր ծառայության, հոգևոր ծառայության ընտանիքների հետ համայնքներում, ընտանիքների հետ հոգևոր ծառայության ժամանակ ավելի դյուրին թեմաների ուրեմն զարգացման, նրանց հետ քննարկման եւ արդյունավետ աշխատանքի համար է, այսինքն որպեսզի դուք դες պատրաստի նյութ է տրված, կարճ ասած, որպեսզի դուք համայնքների հետ աշխատանքի ժամանակ այս թեմաները իրենց հետ արծարծեք, հատկապես հիմա COVID-19-ի հետ կապված, որովհետև մենք հիմա ունենք համընդհանուր ճգնաժամի հետ, որը ուղղակիորեն ազդեցություն ունի ընտանիքների վրա եւ ընտանիքի ներսում հարաբերությունների փոփոխությունների վրա։ Ասեմ, որ արդեն 2 օր է ես հետևում եմ լուրերին եւ տեսնում եմ, որ Եվրամիության կողմից ակտիվ նախազգուշացում է կատարվում եւ պաշտպանական լուրջ աշխատանքներ կորոնավիրուսի եւ կոവിഡ്ի ուրեմն երկրորդ փուլի սկսման հետ կապված, այսինքն Եվրոպան հիմա շատ լուրջ պատրաստվում է դրան, այդ նշանակում է, որ մենք նույնպես չենք խույս տալու դրանից, մենք էլ ենք հաստատ դրա նորից բախվելու, ուստի հիմա շատ ճիշտ ժամանակն է նախապատրաստվելու բոլոր ուղղություններով, այդ թվում նաև հոգևոր ռեսուրսով դրա դեմն առնելու կամ դրա հետևանքները ավելի մեղմելու համար։ Այս դասի նպատակն է, այսօրվա մեր դասի նպատակն է օգնել քահանաներին ընտանիքների հետ աշխատանքի ժամանակ ներգրավել ծնողներին, որ օգնեն իրենց երեխաներին ապահով զգալու անորոշության եւ փոփոխությունների այս ժամանակաշրջանում։ Այս օրերին հավանաբար ավելի շատ ժամանակ ենք անցկացնում միասին եւ ապրելով քայքայիչ սթրես, հիասթափություն եւ ուզում ենք իմանալ, թե երբ ամեն ինչ կվերադառնա իր բնականոն հունի։ Եվ քանի որ մենք հիմա անոր ժամանակներ ենք ապրում, հատկապես ընտանիքներում անհրաժեշտ է ծնողներին միշտ հիշեցնել, որ իրենց երեխաները զգում եւ ապրում են նույնը, ինչ իրենք, եւ որ չի կարելի երբեք անտեսել երեխաների ապրումներն ու զգացմունքները, որոնք հետո կարող են բերել լուրջ խնդիրների։ Իրենց երեխաներին լսելը անորոշ ժամանակներում նրանց օգնելու լավագույն միջոցներից մեկն է։ Ավելի փոքր տարիքի երեխաները գուցե խոսքերով չկարողանան նկարագրել իրենց զգացմունքները, ուստի օգտակար կարող է լինել ոգևորել նրանց, որ նկարեն, այնուհետև նրանց հետ խոսեն իրենց նկարածների մասին կամ խաղացածների մասին։ Եվ աղոթում ենք, որ առողջ ու ապահով մնանք եւ ճանաչենք Աստծո խաղաղությունը այս ճգնաժամի բողում։ Ես ասեմ, որ նկարելը շատ հետաքրքիր միջոց է, հատկապես փոքր, ոչ ծառաճանաչ երեխաների համար։ Օրինակ ես բերեմ իմ նաև անձնական օրինակը, այս օրերին, երբ որ հիմա ես տղաս խնդիր ունի եւ պարկած է, ես շաբաթ օրը առավոտյան արթնացա, տեսա, որ ինքը արդեն 6-ից արթնացել է եւ իր կողքը դրած թուղթն ու մատիտները վերցնել, նկարել է, նայեմ, տեսնեմ ինքը նկարել է իր ոտքը գիպսի մեջ եւ ոտքի վրա նշել է այնտեղը, որ կոտրված է։ Ես անմիջապես հասկացա, որ երեխան տարել է շատ լուրջ ստրես, ըստ իր նկարածի, եւ փորձել է իր ապրումները վերարտադրել նկարի տեսքով։ Ու անմիջապես ես հասկանալով իր հոգեվիճակը, ես սկսեցի իր հետ խոսել։ Որտեղ ի վերջո տրավման միայն ֆիզիկական չի, նաև հոգեկան է, եւ ինքը ամբողջությամբ խոսելու ընթացքում վերարտադրեց, թե ինչ է ինքը զգում, ինչպես է վախեցել, ցավ ապրելուց ինչ է զգացել, ինչ է պատկերացրել եւ այլն։ Նույնը նաև ես սա ներառել եմ մեր դասի մեջ, նկարելը որպես լուրջ եւ լավ մեթոդ երեխաների հույզերի արտահայտման, որ դուք էլ ձեր ծառայության մեջ կարող եք, եթե ընտանիքի հետ եք աշխատում եւ այնտեղ կա փոքր երեխա, կարող եք
դա կիրառել երեխաների հույզերի արտահայտման եւ ավելի ազատ կոնտակտի մեջ շփելով, դա շատ հաճախ երեխաները վախենալով, հա, լարվելով ծնողների տրամադրությունից, խոժոր դեմքերից, բարձր տոնից, կամ նույնիսկ դեմքի արտահայտությամբ արդեն ինքը ցույց չի տալու երեխան իր հետ բարևից հետո շարունակի խոսել, եւ այդ ամբողջ էմոցիաները այդ երեխու մեջ են։ Ինքը ուրիշ կերպ ինչպես կարող է վերարտադրել, կամ նկարելու տեսքով, կամ խաղերի, եթե մենք ուշադիր նայենք երեխաների խաղերին, շատ լավ կհասկանանք, թե իրանք ինչ ապրումներ ունեն, որտեղ խաղի միջոցով իրենք նաև իրենց հույզերն են դրսևորում։ Մեր կյանքում փորձություններն այնքան ցավոտ են, որ առաջացնում են խորը եւ տևական տառապանքներ։ Այդ տառապանքները մենք կոչում ենք տրավմա կամ հոգետրավմա։ Տրավման հոգու եւ մտքի խորը վերք է, որն ամոթման երկար ժամանակ է պահանջում։ Այն խոցելու է դարձնում մարդկանց հետ մեր հարաբերությունները, մեր մարմինները, մեր մտքերը եւ մեր հավատը։ Ինչու մեր հավատը, որովհետեւ հատկապես այս օրերին, երբ որ կատարեցինք հարցում մարդկանց, հա, ընտանիքների մեջ, COVID ապրած ընտանիքների մեջ, այրենք բազմաթիվ անգամներ շեշտեցին հավատի պահը։ Դրանց թեև մեծամասնությունը նշում էր իրականությունը իրենց կյանքում եւ իրենց ամոքման, հա, ապաքինման, հաջող ապաքինման մեջ, բայց նրանցից ոմանք օրինակ նշում էին, որ մենք մտածում էինք, որ եթե Աստված լիներ, մենք չէինք վարակվի։ Ինչի Աստված թողեց, որ մենք հիվանդանանք ու տառապենք։ Ինչի ցույց տվեց, որ մենք այս ամեն ինչի միջով անցնենք։ Որ ինքը Աստված է եւ կարող է մեզ դրանից հեռու տանել, մեզ փրկել, մեզ պաշտպանել։ Այսինքն այստեղ մենք նաեւ մարդկանց մոտ տեսնում ենք հավատի փորձության շատ լուրջ դեպքեր, որի համար անհրաժեշտ ձեր ծառայությունը, ձեր աշխատանքը այդ պահին շատ կարևոր նշանակություն ունի եւ ասեմ, որ հատկապես աշխատանքի տրավմաների ամոքման ժամանակ մինչև անցնելը հոգեվոր ռեսուրսի գործադրմանը, դա որը սկզբից չպետք է անել, դա կարող է հակառակ ռեակցիա առաջացնել մարդու մոտ, նախապատրաստական աշխատանք պետք է տարվի այդ մարդու հետ, մինչև որ ինքը կարողանա լարվածությունից, էմոցիոնալ բացասական վիճակից լիցքաթափել, նոր այդ ճանապարհով իրան բերել դեպի Աստծո ամոքման ճանապարհի վրա կանգնեցնել։ Ուրիշներին օգնել ընդհանրապես հատկապես այս օրերին ցանկանում են շատերը։ Ցավի մեջ գտնվող մարդկանց օգնելու համար պահանջում է գիտելիք եւ հմտություն, որպեսզի նրանց ավելի ցավ չպատճառեն։ Եթե դուք կոչված եք ամոքելու մարդկանց հոգետրավմայի ցավի տառապանքները, պետք է պարտադիր լինեք նրանց հետ երկար ճանապարհ անցնելու։ Սա շատ կարևոր պահ է, հատկապես որ շատ մարդիկ կան այո, իրենց թվում է թե դե ինչ ա եղել, ես խոսելու լավ հնարավորություն ունեմ, ձիրքեր ունեմ, շնորհ ունեմ եւ այլն, մի քիչ կխոսամ հետը ամեն ինչ կանցնի, բայց այդ մարդը սկսում է խոսալ մի ժամ, երկու ժամ, տեսնում է որ պատներ կա, պատ է շարել իր առաջ, պաշտպանական, ոչ մի ձևի, ոչ ընկալում է, ոչ լսում է։ Այդ ժամանակ դուք կարող նաեւ բեռնված լինեք ուրիշ խնդիրներով եւ ձեր նյարդերը տեղի տան, թեև նույնիսկ հետո ինչ որ դուք հոգեվորական եք, դուք ի վերջո մարդ եք, դուք ձեր ապրումներ ունեք, դուք ձեր խնդիրներ ունեք, այլ աշխատանքներ ունեք, եւ այդ պահի տակ կարող դուք էլ չկարողանաք շարունակել իր հետ 2 ժամ զրույցից հետո եւ մտածել, որ այս մարդը անիմաստ է, պետք է իրան հանգիստ թողել։ Այդ առաջի պահը։ Հիմա պետք է ձեր մեջ մտածեք, այսինքն դուք ունեք այդ համբերությունը իր հետ այդ երկար ճանապարհը անցնելու համար, որովհետև հոգետրավմայի ամոքումը դա տևական աշխատանք է։ Կարող է ամիսներով մարդու հետ աշխատել, որպեսզի իրեն կարողանա դուրս բերել տրավմատիկ վիճակից։ Եթե դուք գիտեք, որ դուք չեք կարող, ավելի լավ է ընդհանրապես չմոտենալ, որովհետև եթե փորձը անհաջող է, եթե փորձը չի հաջողվում, դուք կարող եք օգնելու փոխարեն վնասել եւ հետո այդ մարդը ընդհանրապես որևէ մեկին իրեն մոտ ցույց չտական աշխատելու համար իր հետ։ Եվ ընդհանրապես կարող է այդ մարդու մոտ մտայնություն եւ վերաբերմունք փոխի հոգեվորականության հանդեպ եւ ինքը սկսի այլևս իրեն հեռու պահել
քահանաներից ու ցանկանալի ես խոսել մի հատ փոքր անհաջող փորձից հետո ուստի նման քայլի պատրաստվելու համար նման քայլի գնալու համար դուք պետք է լինեք պատրաստված եւ ձեր հոգեվոր ռեսուրսներով եւ ձեր գիտելիքներով եւ նաեւ հմտությամբ այդ հմտությունը համբերություն ցուցաբերելն է եւ գործադրելը բացի ցուցաբերելու մինչև վերջ լսելու կարողությունն է մարդուն խոսելու ժամանակ չընդհատելն է մարդու տառապանքը չնսեմացնելն է ասեմ ինչու չնսեմացնելն է ինչ նկատի ունեմ չնսեմացնել տառապանքը չնսեմացնել նկատի ունեմ որ երբ որ ինքը խոսում է հա իր խնդրի մասին ձեր համար դա կարող է լինել շատ պրիմիտիվ բան բայց դուք երբեք չպետք է թույլ տաք որ հա դրա համար ինչ անգել ես այդ վիճակի մեջ խղամարդ ես Բա դու ուժեղ կին ես, բա դրա դեսես բանը, բա որ ինձ ցավը դու լսես, բա որ իմանաս ես ինչ, այդ է։ Եթե դուք սկսեցիք իրա ցավը փոքրացնել ու մի հատ էլ պատմեք թե դուք ինչերի միջով եք անցել, դուք ինչքան ուժեղ եք եղել, որ դա հաղթահարել եք, ինքը այդտեղ շատ ավելի խոցելի է դառնալու։ Եվ այդտեղ դուք օգնելու փոխարեն կարող է իրան վնասել։ Եվ ինքը այլևս լռի ու չփորձի խոսել մտածելով, որ ինքը այնքան թույլ տղամարդ է կամ այնքան թույլ կին է, որ չի կարողանում դրա տակից դուրս գալ։ Ինքը կարող է կոմպլեքսավորվել, փակել, նույնիսկ ձեզ խաբել, շրջապատի խաբել, ասելով, որ ամեն ինչ նորմալ է, անցյալ հաղթահարեց, բայց ինքը ամաչում այլևս խոսի դրա մասին։ Եվ դա մնալով իր մեջ հետո կարող է շատ լուրջ խնդիր առաջացնել, լսեք իմանաք, բայց ինքը լավ էր, ասեք ինչու կախվեց Ինչու ի կամուրջից նետվեց, ամեն ինչ նորմալ էր, կենսուրախ էր, որ չէ, ինքը դրանով խաբել է իր շրջապատին, պատնեշ է ստեղծել, կեղծ, կենսուրախ մարդու, բայց ներքուստ ինքը իր հետ իր հարցը չի լուծել։ Այսինքն դրա իմ նպատակն է, որպեսզի նման գործի մեջ մտնելու, նման առաքելության մեջ մտնելու համար դուք նախապես ինքներդ լավ պատրաստված լինեք Եվ տրամադրված լինեք տվյալ մարդու հետ կամ տվյալ ընտանիքի հետ, ինչը վերջ երկարատև պերմանենտ աշխատանքի։ Անցնենք առաջ։ Դա հոգետրավմայի ամոքման ընթացքն եմ ես ուզում ներկայացնել, դա ուներ են, հատկապես ընտանիքի հետ կապված։ Մարիանա ջան, կարելի է մեկ անդրադարձ ունենանք։ Սիրո։ Մեկ շաբաթ առաջ իմ համայնքում մի երիտասարդ տղա ինքնասպանության փորձ էր կատարել խնդիրների պատճառով ու երբ որ խոսեցի այդ տղայի հետ ճիշտ ձեր ասածով ես իր հարցը բառից բուն իմաստով նսեմացրեցի եւ պատկերացրեք որ հակառակ էֆեկտը տվեց այսինքն միանգամայն դրական էֆեկտ տվեց կոնկրետ այդ մարդուն մոտ։ Իհարկե հասկանում ենք բոլորս էլ որ տարբեր մարդկանց մոտ կարող է տարբեր ազդեցություն ունենալ խոսքը ըստ իրավիճակի կարծում եմ որ ըստ իրավիճակի ըստ անձի ըստ խնդրի առանձնահատկությունների կարելի է երբեմն նաև այդ խնդիրը նսեմացնել որովհետև երբ որ դու իր հարցը փոքրացնում ես ինքը դուրս է գալիս այն հոգեբանական վիճակից, որ այդ խնդիրը իսկապես շատ լուրջ, շատ մեծ հարց է եւ ինքն է միայն տառապում այդ խնդրով։ Իսկ երբ որ նսեմացնում ես իր խնդիրը եւ բերում ես առօրյա կյանքի մակարդակի, այսինքն դա բոլորի մոտ է լինում է կյանքի բնականon ընթացքին համահունչ հարց է եւ հաղթահարելի է կյանքի մի էտապ է որը կարճ ժամանակամիջոցում կարելի է հաղթահարել եւ այս պարագային հաջողվեց այս փորձը Շնորհակալություն Տեհա շատ կարեւոր դիտարկում արեցիք ես ընդունում եմ այո դա կարող է օգնել նաեւ հատկապես այն դեպքում երբ որ դուք ուղղություն եք տալիս այդ լուծելու, այսինքն երբ որ նսեմացնում եք, ասում եք նաև որ ինչ ձև կարող է ինքը լուծել, դուրս գալ այդ վիճակի, որտեղ մի քանի օր առաջ նմանատիպ մի իրավիճակի նաև եղբորս հետ էր պատահել, թեև ոստիկանության աշխատակից էր, բայց հաղթանակ կամուրջից նետվել ցանկացող մի մարդու կարողացել էր կանգնեցնել ճանապարհի եւ պատճառը նա էր եղել, որ ինքը անօթևան է, հնարավորություն չունի, անընդհատ վարձով է մնում, հա,
եւ այլևս չի կարող ճարել վարձը եւ այդ բանից որ ոչ մեկ իրան չի օգնում եւ այլն բան եւ ինչպես էին իրեն կարողացել փորձել այսինքն իրենք կարողացել էին չլինելով պատրաստված օգնամայի ամոքմաններ իրենք ուղղակի գործնական միջոց էին կիրառել երկար խոսելուց հետո եզրին հակառակ կողմից կամուրջ կանգնած ինքը կարողացել էր հասնել նրան ասել էր ով է որ քեզ տնից դուրս է հանում եւ դու չես կարողանում վճարը հա տալեցան այդ մարդու համարը դուր ես իր հետ կխոսամ այսինքն ինքը ստեղ գտել է լուծում, որ ինքը չի կարողացել տալ, մեկ ուրիշը իր փոխարեն այդ խնդիրը հիմա կլուծի։ Դա իրան կանգնեցրել էր մետվելուց։ Այսինքն ինքը մտածել էր, հա, եթե ես չեմ կարող լուծել, մեկը կարողանա լուծել, ու ինքը ոնց որ այդ խնդիրը փոխանցել էր մեկ ուրիշի վրա, ով որ կարող է իր փոխարեն լուծի։ Եվ այդտեղ իրեն կարողացել են, ասենք, խոսել, այդ տվյալ մարդու հետ խոսել եւ այլն, եւ իրան հետ բերել։ Հիմա այստեղ, տեսեք, ասեմ, նայած, եթե դուք նստեմ ասում եք խնդիրը, իրան ինչ ձևի լուծում եք տալի, այսինքն փոքրացնում եք, օգնում եք եւ տալիս եք լուծման ճանապարհը, որը ինքը չի կարողանում գտնել եւ մտելա փակուղի։ Նման իրավիճակում գուցե, բայց նաեւ տալով ելքը, բայց եթե մենք նստեմացնում ենք, ես ընդհանուր նկատի ունեմ, ինքը կարող է ընկնել ավելի վատ վիճակի մեջ եւ ես շեշտեցի, որ ինքը այնքան թույլ է, որ չի կարողանում այդ հարցը լուծել, էլի, ոչ թե որ դա ստից բանավոր իր համար չի, այլ ինքը իրեն էլ ավելի թույլ է զգում, որ չի կարողանում իր խնդիրը հաղթահարել ինքնուրույն։ Միայն այս նկատառումով։ Շատ լավ, բարձր, հա։ Այսինքն պիտի եթե փորձում ենք տենց անել, լուծում էլ պիտի իրան օգնենք տալ այդ նկատառումով։ Հիմա ամոքման ընթացքի հետ կապված ասեմ, որ սա իսկապես ցիկլ է անցնում եւ եթե հոգեվոր ճանապարհով ենք փորձում տրավմայի ամոքում անել, պետք է անցնենք հետեւյալ փոխանցում։ Նախ առաջինը դա խոսքի շրջան, խոսելու զրույցի ընթացքն է, որ տվյալ մարդը պետք է պատմի իր ցավի եւ վշտի մասին, որի ընթացքում բնականաբար մենք չէ սկսում ենք ողբի մի փուլ անցնել, որովհետեւ մենք մեր խնդիրի համար ենք ողբում, հա, մեր թեկուզ եթե կորուստ է կամ վիշտ է դրա համար ենք ողբում եւ պիտի հոգնենք այդ մարդուն, որպեսզի ինքը այդ իր ողբը, իր մեջ եղած բողոքը ողբի տեսքով ուղի Աստծուն, այսինքն ոչ թե անընդհատ իր ներսում դա թափի, այլ դա դուրս տա ուղղորդելով դեպի Աստված, որտեղ եթե կենդանի մարդը լսելու ժամանակ կարող է տվյալին ընդհատել, Աստված մեկն է, ով որ կարող է անվերջ լսել առանց ընդհատելու մարդու։ Երկրորդ ընթացքը, երբ որ ինքը իր ողբը ուղղեց ու դուրս թափեց իր մեջից ամբողջ կուտակվածը, պետք է իրան ուղղորդեք, որպեսզի ինքը իր ցավը խաչին հանձնի, այսինքն Տիրոջը հանձնի, որը վերցրեց բոլորիս ցավը եւ խաչի վրա մահացավ, որտեղ մեր բոլորի ցավերը, վշտերը, մեղքերը ամեն ինչ իր վրա վերցրեց, եւ այս մարդուն պետք է այդ ճանապարհը ցույց տա, որ ինքն էլ կարող է իր ցավը տալ Տիրոջը, որը խաչի վրա կարող է դա տանել, եթե ինքը չի կարողանում տանել այդ ցավը։ Երրորդ շրջանը դրանից հետո, երբ որ արդեն ինքը դատարկեց, տվեց իր ողբը Աստծուն, իր ցավը հանձնեց խաչին Տիրոջը, սկսում է ամոքման process-ը։ Դա արդեն Աստծով ամոքում վերականգնումն է եւ հաշտեցում մերձավորի միջոցով։ Տվյալ դեպքում դա կարող է լինել քահանան, տվյալ դեպքում կարող է լինել այդ հմտությունը ունեցող շատ մոտ մեկը, որը նաև մեծ հավատ ունի, այսինքն ինչ որ մեկի միջնորդությունը անպայման պետք է, որովհետև ինքը միայնակ այս ամբողջ ընթացքը չի կարող անցնել։ Երբ որ ինքը կարողացավ Աստծով ամոքվի եւ իր հաշտեցումը ունենա, պետք է իրան օգնենք, որպեսզի եկեղեցին դառնա իր համար ամոքավար եւ ընդհանրապես մենք քահանաները եւ նաեւ մենք ովքեր մոտ ենք կանգնած եկեղեցուն պետք է օգնենք եկեղեցուն, որ մարդկանց համար ինքը դառնա ամոքավայր։ Այսինքն եթե մարդը ունի խնդիր անլուծելի, անդառնալի, ինքը ոչ թե պետքա փակվի տանը, այլ ինքը պիտի փորձի գոնե եկեղեցի գնալ եւ եկեղեցուն կամ քահանայի հետ եկեղեցու միանալով իր խնդիրը տեղափոխի այնտեղ եւ այնտեղ գտնի իր ցավի ապակինման վայր, ոնց որ եթե մենք ունենք ֆիզիկական խնդիր գնում ենք հիվանդանոց բժշկի մոտ լավանալու ապակինվելու, այդ նույն ձևի էլ հոգեկան տրավմա պետքա մարդու համար բուժման համար եկեղեցին դառնա ամոքավայր
բուժման ապաքինման վայր։ Եկեղեցին կարող է հույս տալ տրավմայից ամոթվածներին եւ օգնել նրանց ներգրավելու եկեղեցի կյանքի մեջ Սուրբ գրքով, որն էլ միջոց է ամոթման եւ վերականգնման։ Այստեղ շատ կարեւոր է հատկապես Եսուսով մենք ունենք նման հավաքներ, հա, ընթերցումի պահեր համայնքներում եւ եթե քիչ է լինում կարելի է շատացնել, որովհետեւ այդ ձևով երբ որ մարդը կարող է միայնակ փորձի Սուրբ Գիրք կարդալ եւ չհասկանալ, այսինքն իրեն պետք է քահանան, իրեն պետք է գիտակ մեկը, ով որ կարող է իրեն ուղղորդել, օգնել բացելու իր միտքը, իր հոգու աչքը, որպեսզի այն ինչ որ կարդում է կարողանա անցնել։ Ուստի եկեղեցու ներսում նման կյանքը զարգացնելու համար կարող է շատ լավ պարարտ հող ստեղծվել նման խնդիրներով մարդկանց համար ամոթվելու, բուժվելու եւ վերականգնվելու համար։ Հիմա ես ուզում եմ որպեսզի մենք նայենք աստվածաշնչյան մեթոդը, օրինակ հոգետրավմայի մեջ, հոգետրավմայի ամոթման մեջ այսօր աստվածաշնչային ընկերության կողմից օգտագործվի աստվածաշնչյան մեթոդը։ Հոգետրավմայի ամոթման գործընթացում աստվածաշնչի լայն գործածության եզակի մեթոդը միավորում է հոգեկան առողջության փորձված մոտեցումները եւ աստվածաշնչով Աստծո հետ միավորվելու մոտեցումը։ Ասեմ, որ վերջերս մենք մի հավաք ունեինք, որտեղ ներկա էին նաեւ հոգեբաններ, երբ որ մենք խոսում էինք աստվածաշնչով ամոթման մասին եւ մի քանի օրինակներ բերեցինք կարդալով Պողոսի թղթերի գրվածքներ, համարներ, 5 տականից նմանատիպ իրավիճակի, ասենք կոնկրետ իրավիճակի, խնդրահարույց իրավիճակի հաղթահարման դրվագներ, հոգեբաններից մի քանիսը շատ ուշադիր լսելուց հետո ասեցին, այսքանը լսելուց հետո մենք հասկացանք, թե հոգեբանությունը ինչքան թույլ է Աստվածաշնչի համեմատ։ Այսինքն Աստվածաշունչը տալիս է համակողմանի մոտեցում հոգեբանական տարբեր խնդիրների լուծման համար։ Եվ մենք, որ հոգեբաններս գործադրում ենք տարբեր հոգեբանական դպրոցների, հա, մեթոդները բուժման, մոտեցման, լսելու եւ այլն, մենք ասում ենք ընդհանրապես կարող ենք Աստվածաշունչ կարդալ եւ այդ դրվագներով կարողանալ մարդուն ճիշտ ուղղություն եւ ճիշտ լուծում տալ ավելի արագ վերականգնման համար։ Ոստի դրա համար, երբ որ չգիտեմ, ստացվի ապագայում մենք մի փոքրիկ հավաք ունենանք մի քանի խնդիրների, հա, հոգետրավմայի ամոթման լուծման, մենք կտեսնենք այնտեղ, թե ինչքան լավ են կարողացել հոգեբանությունը սինթեզել Աստվածաշնչի հետ եւ արդյունավետ լավ արդյունք ունենալ ամոթման գործընթացում մարդկանց հետ աշխատանքի ժամանակ։ Հիմա անցնենք կարելի է կիսել։ Սիրով։ Շատ հետաքրքիր էր վերջին արտահայտած միտքը, որ հոգեբանը ինքը զարմացել էր։ Կարծում եմ, որ պատճառը հետևյալի մեջ է, ընդհանրապես հոգեբանության էության մեջ մարդու հոգեվիճակի բուժման կամ չգիտեմ նրա հոգևոր աշխարհի վերականգնման համար հիմնական շեշտադրությունը դրվում է մարդու ներանձնական ուժի վրա, այսինքն մարդը ի վիճակի է, կարող է հաղթահարել, այդ ներուժը ունի։ Իսկ արդեն Աստվածաշունչը մարդակենտրոնությունից տեղափոխում է այդ վիճակը Աստված կենտրոնության, այսինքն Աստված ինքը ամենազոր ուժ է, ցանկացած հարց կարող է լուծել մարդու կյանքում եւ այստեղ վստահությունը ավելի է մեծանում։ Եթե մարդը իր ուժերի վրա կենտրոնանալու փոխարեն կենտրոնանա Աստծո օգնության վրա, որը ամենազոր է, այստեղ մարդու հոգեվոր աշխարհում, հոգեբանական աշխարհում շատ մեծ փոփոխություն կլինի։ Ինձ թվում է սա է տարբերությունը, Աստվածաշնչի եւ հոգեբանության։ Այո, Տերոս, տեսեք, հիմա այստեղ մի կարևոր բան կա, օրինակ հոգեբանության մեջ հոգեբաներն են ասում, իրենք ամբողջ իրենց սեանսների ընթացքում ինչ են անում, լսում են մարդուն եւ փորձում են իր մեջ զարգացնել իր մարդկային ռեսուրսը, հա, ուժեղ կողմերը
Եվ օգնում են մարդուն, որպեսզի ինքը կենտրոնանա, գտնի իր ուժեղ կողմերը եւ հույսը դնի իր իսկ ուժերի վրա, այսինքն մարդը փորձի ինքնուրույն դուրս գալ դրանից։ Բայց աստվածաշնչով մոտեցման տարբերությունը եւ էֆեկտի արագ էֆեկտը կայանում է նրանում, որ այնտեղ երբ որ մարդը կարող է ամիսներով, պերմանենտ, տարիներով չկարողանա գտնել իր մեջ իր այդ ուժը, ինքը շատ արագ գտնում է Աստծո ուժը։ Եվ իր համար շատ ավելի հեշտ է, հա, երկար չչարչարվելով, իր չարչարանքը տալ Աստծուն եւ այդ ուժը Տիրոջից ստանալով ամոկվել, քան ինքը երկար ժամանակ կորցնի իրեն փնտրելու համար, իր կողը նաեւ ժամանակի կորիզակի։ Այսինքն այստեղ է նաեւ կայանում Աստվածաշնչի առավելությունը հոգեբանության հանդեպ եւ Աստվածաշնչի ուժեղ կողմը մարդակենտրոն, հա, հոգեբանության հանդեպ, դե հոգեբանությունը ինքը մարդակենտրոն գիտություն է։ Հիմա ուզում եմ որ անցնենք ընտանիքի հետ աշխատանքին։ Ընդհանրապես ասեմ, որ վերջի հատկապես ժամանակներում մենք անընդհատ տեսնում ենք հա ընտանիքի ինստիտուտի վրա ուղղված բազմաթիվ ուժերի ներգործությունը երկու կողմերի, այսինքն մի կողմ եկեղեցու կողմ, ավանդության կողմ, որ փորձում է ընտանիքի ինստիտուտը ուժեղացնել եւ ավելի զարգացնել, մի ուրիշ կողմ, որ ընտանիքի ինստիտուտը այդքան էլ չի արժևորում եւ փորձում է այդ ընտանիքը խարխլել, այսինքն մտածելով, որ այդ ընտանիքը հեչ էլ պարտադիր չի որ լինի կնոջից եւ տղամարդուց կազմված, շատ երեխաներով լցված եւ այլն, այդ կինը կարա մենակ էլ այդ երեխան մեծացնի եւ այլն եւ հակառակը, շատ չորանա մեր նպատակը դա չի։ Հիմա այստեղ հատկապես եթե մենք հայտնվել ենք նմանատիպ ճգնաժամային վիճակում, ընտանիքը վտանգված է պահպանելու իր ամրությունը, հատկապես եթե կան արդեն ճգնաժամի պատճառով հարաբերությունների խարխլում։ Խոսքս նրանում է, որ մենք հատկապես մեկուսացման օրերին ականատես եղանք մեր շրջապատում մեր բանում, որ առօրյա կյանքի մեջ մենք զբաղված լինելով մեր բազկով աշխատանքով, զբաղմունքներով եւ այլով, շատ ժամանակ որոշ խնդիրների լուրջ իմաստ չենք տվել, նշանակություն չենք տվել, չենք կենտրոնացել եւ այլն, խոսել ենք, հա, լուծել ենք եւ արագ անցել ենք մեր գործերին։ Մեկուսացման օրերին այդ ամեն ինչը սրեց, որովհետեւ 24 ժամ ենք միասին ենք, 24 ժամ ենք ունենք ընդհանուր խնդիր, ունենք նյարդեր լարված, բրկված, ունենք անընդհատ մեզ վրա ճնշող ինֆորմացիա, որը վատ է լինելու եւ վախ կորստի, որը կարող է լինել եւ աշխատանքի կորստի, եւ ստատուսի, եւ ապագայի պլանների, մեր կարևոր հատկապես մեր պլանների, որ մենք այն ինչ որ նախագծել պլանավորել ենք, այլևս այդպես չի լինելու։ Հիմա այս պարագայում մենք ունենում ենք շատ արագ բռնկումներ եւ վեճեր մեկս մյուսի հանդեպ, որովհետեւ մի սովորական բան, մի հատ բարձր խոսել, հեռուստացույցի ձայնը բարձրացնել եւ այլն կարող է անընդհատ խոսելով մեկս մյուսի նկատողություն, դիտողություն անելով, մեկը դառնում է դա շատ լուրջ գլոբալ խնդիր եւ մենք սկսում ենք արդեն պերմանենտ իրար չհասկանալ։ Այստեղ սկսում է նաեւ վիճակ, որ անընդհատ լարված վիճակից հատկապես թող ինձ մեր հայրերը, հատկապես տղամարդիկ, որ հակված չեն անընդհատ դա լսելու եւ դա նորմալ է, որտեղ ի բնութենն իրենք այդպես են, փորձում են դուրս գալ բանից։ Դուրս գալ, փախնել, չլսել, չտեսնել, հնարավորինս խուսափել։ Եթե դա որը խնդրի լուծում չի, որտեղ երբ վերադառնալով այդ ամբողջ ընթացքում կինը արդեն իր մեջ էփել է եւ ինքը սպասում է, որ տղամարդը ներս մտնի, որ նորից այդ հարցերով իրենից պատասխան տան։ Ու մենք արդեն ստանում ենք լարված վիճակ։ Այստեղ կան երեխեքը, որ անմիջական ազդեցություն են կրում դրանից, եւ ականատես են ոչ միայն վեճերի, այլ նաեւ իրենք մեկուսացնում են, որ ասեն դուք երեխա եք ձեր գործը չի, դուք մի խառնվեք, դուք գնացեք խաղացեք, դուք գնացեք կարդացեք, այստեղ երեխան դուրս է մղվում արենայից։ Եվ ինքը իրան կրկնակի հարվածի տակ է զգում, կրկնակի վնասված է զգում, որովհետև ինքը անտեսված է տանը, ինքը չլսված է, իր զգացմունքները հաշվի չեն առնվել, իր հետ ոչ մեկ չեն խոսել, ինքն էլ իր տագնապներ ունի։
Հատկապես դեռահասները, որոնք իրենց դեռահասության խնդիրները հերիք չի ունեն, մի հատ էլ կողքից ընտանեկան խնդիր ունեն։ Եվ այսպես ստանում ենք մի հատ գլոբալ ընտանեկան վիճակ։ Հիմա ինչ ենք մենք անում այս ընտանիքների հետ աշխատելուց։ Ես ընտրել եմ մի քանի դրվագներ Աստվածաշնչից, որոնցից մեկը համամարտկային խնդրի ժամանակ ընտանիքի գործոնն է, մեկն էլ նեղ ընտանեկան վիճակում ընտանիքի գործոնը։ Ինչպես են կարողանում նման դեպքում մարդիկ դուրս գալ իրավիճակից։ Հիմա նայենք առաջի թեմա, որ ես ներառել եմ մեր այսօրվա քննարկման եւ օգտագործման։ Նախ առաջինը ես դուրս եմ դրել այս դրվագները եւ ձեզ էլ կարող եմ առաջարկել հետագայում, եթե դուք ուզենաք ձեր ընտանիքների հետ աշխատանքի ժամանակ այս Աստվածաշնչի համարները կարող եք օգտագործել։ Առաջինը դա Նոյի պատմությունն է եւ իր ընտանիքի պատմությունը, եթե ընտանեկան հայացք ենք ձգում դեպի Աստվածաշունչը այս օրերին։ Մյուսը Թագավորության գրքում այս համարներն են, որ Եղիա մարգարեի եւ այրի կնոջ դեպքն են, թե ինչպես է այդ սովի մատված այրի կնոջը Եղիան օգնում, որ ինքը իր սափորներում ալյուր ու յուղ ունենա։ Մյուսը Նեյմանի պատմությունն է, այդ հրեա աղջկա հետ կապված, ինչպես է այդ աղջիկը փրկում է իրեն, եւ բնականաբար էլ Նեյմանի փրկությամբ, բուժմամբ փրկում է նաեւ իր ընտանիքը։ Տոբիտի գիրքն է, որը հիանալի պատմություն է ընտանեկան ճգնաժամում գտնվող մի ընտանիքի, որը դուրս եկավ այդ վիճակից բացառապես Աստծուն ապավինելով։ Այս համարն եմ ընտրել Մատթեոսի ավետարանից, ինձ մոտ եկեք բոլոր հոգնածները բեռնավորվածներ եւ ես հանգիստ կտամ ձեզ, իմ լուծը ձեզ վրա վերցրեք եւ սովորեք ինձնից, որ հեզ եմ եւ սրտով խոնարհ եւ ձեզ համար հանգիստ կգտնեք։ Հետևյալ համարները Մատթեոսից ով է մեծը եւ կորուսյալ ոչխարը, որովհետեւ ընտանիքում մենք ունենք չէ՞ այդ հարցը, թե ով է մեծը, ով է առաջնակարգ դիրք գրավում, տան մեջ հատկապես երեխաների շրջանում, թե ով պիտի ավելի առավելություն ունենա։ Ոչ գիտեի վիդեոս երևում է։ Մյուսը Մարկոսի ավետարանից Հիսուս քայլում է ջրի վրայով եւ փոթորիկի խաղաղեցումն է։ Հաջորդը Հիսուս նորնում է մանուկներին եւ Հիսուս սովորեցնում է անհանգստությունների հոգի։ Բայց հեռախոսում Մասնեք Նոյի ընտանիքի պատմությանը։ Տեր Հակոբ, պիտի խնդրեմ ձեր միկրոֆոնը փակեք, խնդրում եմ։ Տեր Հակոբ, շնորհակալություն։ Նոյի ընտանիքը ինձ համար շատ կարևոր է, որովհետև այստեղ մենք տեսնում ենք մեծ ընտանիքի, հա, մի հարկի տակ դժվարին օրերի անցկացման հետաքրքիր պատմություն։ Նոյը իր 3 որդիներով, հարսներով, որտեղ հայրը, հա, Նոյը առաջնակարգ դերում է եւ բոլորը անվերապահորեն լսում եւ հնազանդվում են նրան։ Նախ առաջինը Նոյը ընտրվեց որպես արդարը իր ժամանակների, հա, Աստված իրեն ընտրեց որովհետեւ արդար էր եւ այն ժամանակ, երբ որ չարությունը, մեղքը լցրել էր ամբողջ աշխարհը եւ այն աստիճան էր լցել, որ նույնիսկ Աստված զղջաց, որ ստեղծել է մարդկանց եւ որոշեց ոչնչացնել ամեն ինչ, բայց պահել Նոյի ընտանիքը։ Եվ հետաքրքիրն այն էր, որ Աստված Նոյի ընտանիքի մեջ տեսավ այն բոլոր շնորհներն ու առաքինությունները, որը որ հետո զարգանալով, դարձյալ բազմանալով, դարձյալ լցնելով աշխարհը, պիտի փոխանցեր այդ առաքինությունները հաջորդ մարդկությանը, այսինքն ինքը այդ մոդելը, այդ օրինակը Նոյի ընտանիքի մեջ տեսավ։ Եվ հետաքրքիրն այն է, որ նույնիսկ Նոյի որդիների մեջ, երբ որ մենք տեսնում ենք Սեմ, Քամ, Հաբեթ, հա, Քամը առանձնանում էր մյուս եղբայրներից, իր մի քիչ ավելի կարգազանց, հա, ոչ այդքան առաքինություններով ինչ որ Սեմն ու Հաբեթն էին, բայց քանի որ իր ընտանիքը ընտրյալ էր եւ արդար էր, այդ արդար հոր, այդ առաքինի հոր ոնց որ շնորհիվ ինքն էլ փրկվեց եւ ինքն էլ մասնակից եղավ Աստվածային ընտանիքին իր կնոջ, իր փոքրիկ ընտանիքի հետ միասին, մաս կազմելով այս կարևոր պատմության, այս կարևոր դրվագին։ Նախ ես ասեմ, որ մի քանի բան եմ առանձնացրել Նոյի ընտանիքի պատմության հետ կապված։
Ջրհեղեղի պատմությունը շատ կարևոր պատմություն, դա մեծ աղետ է եւ հետաքրքիրն այն էր, որ տեսեք մեզ համար ջուրը ինչ է, ջուրը կյանքի խորհրդանիշ է, չէ՞, առանց ջրի մենք կյանք չունենք։ Մենք դա ոչ միայն մեր համար ենք օգտագործում, խմելու մեր կյանքը դրանով ենք պայմանավորում, այլ նաև ամբողջ բնությունը, հա, բուսականությունը, այն ամենը, որ մենք գործածում, աշխատում ենք, շփում ենք, դրա մեջ ջրի առկայությունը շատ կարևոր է։ Բայց Աստված այնպես արեց, որ այդ ջուրը, այդ նույն ջուրը կործանարար եղավ մարդկանց համար։ Այդ ջուրը եղավ մարդկան աղետի եւ աշխարհի կործանման միջոց, որովհետեւ այն ինչը որ մեզ համար կարևոր է, Աստծո կողմից որ տրվել է որպես կյանք, հա, կյանքի ապրելու հնարավորություն, այն կարող է այդ նույն Աստծո կողմից նաև դառնալ մեր մահվան եւ կորստյան պատճառը։ Եթե մենք համեմատություն ենք անում մեր այսօրվա COVID-ի հետ կապված, հա, այս վիրուսի հետ կապված, տեսեք, օդը մեզ համար ինչքան կարևոր է։ Առանց օդի մենք չենք կարող ապրել, առանց թթվածնի։ Ինչքան կարևոր է մեզ համար մարդկային հարաբերությունները։ Բայց այդ նույն մարդկային հարաբերությունները այնքան են փչացել, այնքան են աղտոտվել, այնքան են վատացել ու լցվել մեղքով, այդ նույն օդը մենք այնքան ենք աղտոտել Աստծո տված, հա, այնքան ենք փչացել, ինչ ասես արել ենք այդ օդի հետ, որ մեզ տրվել է շնչելու ապրելու համար, այսօր այդ նույն օդը, այդ նույն մարդկային հարաբերությունները մեզ համար դառնում են մահվան կամ հիվանդության եւ աղետի պատճառ։ Սա մեզ պետք է մտածելու տեղիք տա։ Մենք պետք է օգնենք այդ ընտանիքներին, որպեսզի իրենք հասկանան, որ այդ նույն մարդկային հարաբերությունները, որ մեզ տվել են սիրելու իրար եւ աշխարհը լցվելու, մենք այնքան ենք սկսել իրար ատել, չարախոսել, վատաբանել, որ հիմա մեզ զրկել է այդ հարաբերությունից, որովհետեւ մենք այդտեղ վիրուս ու մահ ենք իրար փոխանցում ու տարածում։ Որ մենք այդ օդը շնչելու մեջ, այդ օդով իրար հետ խոսելու մեջ, իրար վիրուսը մահ ենք փոխանցում ու տարածում։ Ուստի սա հնարավորություն է մեզ մտածելու Աստծո տված շնորհները, կենարար բարիքները դադարեցնելու, այլևս աղտոտելու, փչացնելու եւ բաց վերաբերվելու, որովհետեւ դա մենք չենք ստեղծել, դա մեզ տրվել է եւ մենք իրավունք չունենք դրա հետ բաց վարվելու։ Կապված հավատի փորձության հետ։ Ես ուզում եմ մի շատ կարևոր բանի վրա ուշադրություն հրավիրենք։ Տեսեք, Աստված սպասեց, տեսավ, մեղքը ելել է, աշխարհը պատել։ Գտավ Նոյին։ Նոյին ասեց, որ ոչնչացնելու են, բայց քեզ փրկելու են։ Որ դու գնա մի հատ տապան պատրաստի, որպեսզի քո ընտանիքով այդ տապանի միջոցով դու փրկվես։ Այդ տապանը հոմիորում չպատրաստվեց։ Այդ տապանը պատրաստվեց երկար ժամանակում, որի մեջ ներգրավեց իր ամբողջ նաև, հա, ինքը մենակ չէ, տղաներ էլ օգնեցին։ Հիմա այդ տապանի պատրաստման ընթացքում հաստատ շատ մարդ հարցրել էր Նոյին, չէ՞, ինչի է տապան պատրաստում։ Ամեն մարդու հարցնելու ժամանակ Նոյը ասել է, չի ինչի համար է պատրաստում։ Այսինքն այդ Նոյի միջոցով Աստված մարդկանց փոխանցում է, որպեսզի դեռ կանգնեն, դեռ ուշքի գան, դեռ դադարեն, որ դեռ ժամանակ կա փրկվելու։ Այսինքն սա նաև հնարավորություն է տալիս մարդկանց մտածելու ետ կանգնելու։ Բայց մարդիկ դարձյալ չլսեցին, Նոյը տապանը սարքեց, պրծավել իրանք էլի կանգ չառան իրենց գործողությունների մեջ, չգիտակցեցին, չհասկացան։ Հետո հետաքրքիր դրվագ է հավատի փորձության, որ Նոյը անմիջապես լսեց, հնազանդ, ինքը հավատաց։ Իրեն Աստված ասեց, ինքը չառարկեց, խոնարհաբար ընդունեց, հասկացավ, որովհետև ինքն էլ էր տեսնում, որ մեղքը լցվել է, շատացել է աշխարհում։ Եվ ինքը տեսնելով դա, գիտակցելով, խոնարհաբար ընդունեց եւ գնաց դրան, անցավ գործի։ Ինքը թեև Աստված գուցե փորձեց Նոյի հավատը տեսնելու համար կգնա այդ քայլին, այսինքն կլսի իրեն, կպատրաստի դա, բայց տեսավ, որ Նոյը պատրաստեց, գնաց դրան, անվերապահորեն հավատալով Աստծո պատժիչ ուժին։ Դա նաև հնարավորություն էր
մյուս մարդկանց համար հավատի փորձության, որ իրենք էլ մտածեն, որ իրենք կարող է փորձության ենթարկվեն եւ դառնան դեպի Աստված։ Հաջորդ պունկտը, որ առաջացել եմ, դա տապանի կառուցման ժամանակը իբրև վկայության եւ ապաշխարության շրջան, որի մասին մի փոքր անդրադարձան, հիմա նույնպես ասեմ, այո, սա շրջան էր։ Սա ապաշխարության եւ վկայության շրջան էր։ Մինչեւ որ կառուցվեր տապանը, մարդիկ բոլորը ժամանակ ունեին մտածելու իրենց արարքների շուրջ։ Մենք նույնպես այս օրերին ընտանիքներով դեռ ժամանակ ունենք մտածելու մեր արարքների, մեր մտքերի, մեր վերաբերմունքի միմյանց հանդեպ, մեր բերանից դուրս եկած խոսքերի մասին եւ ժամանակ ենք անցնում, ժամանակաշրջան ենք անցնում եւ վկայության եւ ապաշխարության։ Այսինքն մենք պիտի հասկանանք եւ գիտակցենք, որ այս հիվանդությունը ինչքան էլ որ ասում են, ստեղծվել է լաբորատորիայում, փոխանցվել է կենդանուց եւ այլն, բայց դա մեզ որպես պատիժ է տվել։ Այդ Աստված չէր կարող Նոյին ուրիշ ձեր փրկել։ Եթե իհարկե կարող է, ինչ մի անհնարին բան չկար Տիրոջ համար, բայց ինքը այս ճանապարհով փորձեց դա իրականացնել, որպեսզի մարդիկ ժամանակ ունենան դեռ մտածելու եւ ապաշխարելու, վիճակ փոխելու, վերաբերմունք փոխելու, իրենց արարքները շտկելու, որը դարձյալ այն ժամանակվա մարդիկ չհասկացան։ Հիմա մենք գոնե այս օրինակով պետք է օգնենք ընտանիքներին, որպեսզի իրենք գիտակցեն դա եւ այդ ժամանակաշրջանը, որ հիմա մեզ տրված է, շատ լուրջ ընդունեն։ Որովհետեւ ասում են, մեզ զգուշացնում են, որ եթե երկրորդ փուլը սկսվեց, անորոշ է երբ կավարտվի եւ ինչպես կընթանա։ Փրկությունը իբրև արդյունք Աստծո հետ համագործակցության։ Այստեղ ես շատ կարևորում եմ հետեւյալ փաստը, որ անշուշտ Աստված մեզ փրկության հնարավորություն տալիս է, բայց ինչպես է տալիս։ Ինքը, հիմա եթե Նոյի օրինակը վերցնենք, ինքը կարար հանգիստ Նոյին ուրիշ ձեր պաշտպաներ, մարդկությանը ավիրեր, բայց ինքը Նոյին աշխատանք տվեց, որ Նոյն էլ աշխատի, Նոյն էլ իր փրկության համար ջանք թափի, իր ընտանիքով ջանք թափի, ոչ թե ձեռքերը ծալի, նստի ասի Աստված ասելա դու արդար ես, քո ընտանիքը արդար է, ես քեզ փրկելու եմ, մյուսներին կոտորելու եմ, ոչ, ասեց գնա ու տապան սարքի, տվեց ամբողջ տապանի կառուցման սխեման, տվեց Նոյին, քանի կանգուն լայնություն, քանի կանգուն բարձրություն, քանի խորշ, քանի հարկ, ամեն ինչ մանրամասն լուսավորեց միտքը, տվեց, որ Նոյը դա պատրաստի եւ Նոյը իր ընտանիքով անցավ գործի։ Այսինքն ինքը համագործակցեց Աստծո հետ, որ փրկվի։ Եվ սա նույնպես մեզ համար պիտի օրինակ լինի, որ մենք այս օրերին եւ ընդհանրապես իրավունք չունենք անգործության մատնվելու, ասելով, որ մենք ընտրյալ ընտանիքներ ենք, բարեպաշտ ենք, աղոթասեր ենք, պատարագի ենք գնում, եկեղեցում ենք, մենք փրկվելու ենք։ Չէ, մենք պիտի դրա համար օր ու գիշեր ջանք թափենք։ Օր ու գիշեր աշխատանք պիտի անենք, որպեսզի այդ համագործակցությունը լինի։ Աստված միայն տվողը չէ, մենք էլ բան պիտի դրա դիմաց տանք, մենք էլ պիտի հոգ տանենք։ Եվ այստեղ նաև սա կարևոր է ինչ առումով, երբ որ Նոյը աշխատում է ու աշխատում է իր ընտանիքով, իսկ եթե հայրը աշխատում է, որդիներն էլ հետ են աշխատում։ Ասեց սնունդ կուտակի, չէ, ուտելիք կուտակի, որտեղ պիտի տապանում ապրես։ Այդ նույն սնունդից եւ իր համար եւ կենդանիների համար պիտի կուտակեր Նոյը։ Այդ հո ինքը մենակով չարեց, ամբողջ ընտանիքը անցավ այդ աշխատանքին։ Սա նաև ընտանիքին մոտիվացնելու հիանալի օրինակ է, որ մենք այս օրերին պետքա միջոց գտնենք մեր ընտանիքին մոտիվացնելու, որևէ աշխատանք կատարելու, որևէ օգտաշատ գործ անելու, փոխարենը նստելու եւ իրար ուտելու։ Փոխարենը միմյանց հետ հարաբերություն փչացնել։ Ինչի ենք մենք նման իրավիճակում վատ հարաբերություններ ունենում։ Ինչի են մեր հարաբերությունները վատանում, ինչի են մեր նյարդերը տեղի տալու, անգործությամբ նստած ենք, որովհետև մենք մեր ուղեղները ընտանիքներում
անջատել են, բլոկ են արել, որ վատ է, հեսա կփոխվի, շաբաթներ, ամիսներ անցնում, իրանք ոչ մի բան չեն անում, սպասում են, որ հեսա իրանք փրկվելու են, ու դա ազդում է իրենց հարաբերությունների վրա։ Եթե իրենք բոլորը ընտանիքով լծված լինեն օգտաշատ գործի փրկվելու համար, հաստատ նման խնդիրներ չեն ունենա, ժամանակ էլ չեն ունենա այդ խնդիրների համար։ Դու եւ քո ողջ ընտանիքը մտեք տապան։ Այս խոսքերը ես շատ լավ նմանեցնում եմ մեկուսացման օրերին հետ, որը գուցե եւ նորից ունենամ։ Ես ուզում եմ, որ մենք մեր ընտանիքներին բացատրենք, հասկացնենք, իրենց միտքը բացենք, որ թող մեկուսացումը, տանը մնալը, իրենք համեմատեն եւ փոխակերպեն տապան մտնելու հետ։ Ընտանիքին Աստված ասեց դու եւ քո ողջ ընտանիքը մտիր տապան, մտնում է տապան, որ փրկվի։ Մենք էլ մնում ենք տանը, որ փրկվենք։ Բայց ինչպես փրկվենք։ Մտնում ենք տանը, որպեսզի տունը դառնա ապահովության եւ փրկության վայր։ Այդ մեկ ամենաառաջինը։ Խզում ենք մեղքի աշխարհից, բաց սովորություններից, չար հարաբերություններից, հակակրանքներից եւ սխալ մարդկանցից, որոնք մեզ հեռացնում են Աստծուց։ Այսինքն, երբ որ հիմա COVID-ի օրերին մեզ չի թույլատրվում մեկուսացման ժամանակ դրսի հետ շփվել, մենք սա պետքա ոչ թե տրագեդիա ընդունենք, մենք սրան պետքա մտածենք, որ մեզ հնարավորություն է տրված մեր շրջապատում գտնվող անպետք, ոչ օգտակար, մեզ ուրիշ վատ բաների մեջ ներքաշող մարդկանցից հեռու մնալու։ Որովհետև եթե այդ մարդուն չես տեսնում, իր հետ չես խոսում, իր ծրագրերի մեջ չես ներգրավում։ Այդ բամբասանքի մեջ այդ կինը չի ներգրավում, չի ընկնում այդ մեղքի մեջ, այդ չարախոսության մեջ։ Հնարավորություն է իրեն տրվում իր տունը վերածելու նոյան տապանի եւ մաքրվելու այդ վիճակից, մտածելու, որտեղ ես որ այդ մարդկանց որոշ ժամանակ այդ հարաբերություններից մենք զրկվում ենք, հա, այդ շրջապատից, այդ երեխեն այդ փողոցից, այդ լակոտներից, որ կտրվում է ու տուն է մտնում իր ընտանիքի հետ, մի քանի օր իրանց չի տեսնում, մեկ էլ տեսնես, որ ինքը լրիվ կառավարելի է այդ երեխեն, որ ինքը լավ էլ շփվում է իր ծնողների հետ, որովհետև այդ իրան դուրս կանչող տղաները էլ չկան, էլ դուրս չեն կանչում։ Եվ դա հնարավորություն է շատ լավ ծնողի համար, որպեսզի ինքը իր երեխու հետ աշխատի, ոչ թե ընկնի ինչ-որ բաներ Facebook-ի մեջ նյուզեր կարդալու կամ ուրիշ բաների հետևից։ Մյուսը, որ սա հնազանդում է, որ մենք լուր հնազանդում ենք Տիրոջը, մնում ենք տանը, մեր տունը վերածում ենք տապանի։ Ժամանակը դառնում է մեզ համար ինքնահայման, խոկման, աղոթքի շրջան, ոգու եւ մարմնի նորոգման շրջան։ Երբ որ մենք այս ամեն ինչից մեզ ազատում ենք, մենք ամա թե ակամա սկսում ենք վերարժևորել, մտածել մեր արարքների մասին, ու շատ բաներ մեր հարաբերությունների մեջ փոփոխվել են։ Հիմա ինչպես որ ջրհեղեղից առաջ մարդկությունը ուրիշ էր, ջրհեղեղից հետո ուրիշ էր, նույն ձևով էլ COVID-ից առաջ մեր կյանքը ուրիշ էր, հետո ուրիշ է։ Մեր կյանքում եկեք խոստովանենք, որ շատ բան փոխվեց։ Երբ որ այս սահմանափակումները, այս ամեն ինչը վերանա, մենք նույն ձևով չենք ապրելու։ Մենք դառնալու ենք շատ զգուշավոր։ Մենք առաջվա պես կներեք արտադրությանս համար բառադի բաներ չենք անելու, ավելորդ ծախսեր չենք անելու, ամեն հիմար բանի հետևից չենք ընկնելու, դատարկ բաների հետևից չենք ընկնելու, որովհետև մենք հասկացանք այս օրերին, որ շատ սխալ քայլեր եւ արարքներ ենք թույլ տվել եւ արել ենք շատ բաներ, որ պետք չէին եւ դրանց կարևորություն ենք տվել, իսկ հիմա որ շատ ավելի կարևոր բաներ կան անելու, այլ ոչ ռեսուրս ունենք, ոչ միջոց ունենք, ոչ էլ հնարավորություն ունենք։ Այսինքն մեր կյանքը այսօր COVID-ի օրերին նման է ջրհեղեղից առաջ եւ ջրհեղեղից հետո կյանքին։
Հիմա կյանքը տապանում։ Մտել ենք տունը։ Մեկուսացումը ոնց են հաղթահարում։ Ինչպես հաղթահարեց Նոյը։ Այդ իր համար հեշտ է 40 օր անորոշության մեջ տապանը լողում է ջրերի վրա, ասում այսքան ջրերը շատանում են տապան այնքան բարձրանում է երկնքին էլ մոտենում, հա։ Ինչքան դժվարին օրեր էլ ինքն է անցկացել իր ընտանիքի հետ, բայց իրենք պարապ չեն նստել։ Այդ ամբողջ կենդանիներին, որ լցրեց Աստված տապանի մեջ, այդ կենդանիները խնամք էին, ու 40 օրը սոված չեն մնացել այդ կենդանիները։ Այդ ընտանիքը վերակացել, այդ կենդանիներին կերակրել է, մաքրել տակը, ջուր է տվել, խնամք է տալիս, զբաղմունք է տվել Աստված մարդուն, տապանում աշխատելու դարձյալ։ Այսինքն ինքը ոչ միայն աշխատեց ջանք թափեց, որ այդ տապանը սարքի, այլ նաև Աստված մարդուն գործ տվեց, որպեսզի տապանի ներսում էլ նա զբաղված լինի, ձեռքերը ծալած չնստի, որպեսզի ինքը փրկելով փրկի նաև այդ կենդանիների կյանքը, որովհետև տապանից որ դուրս գան, իրենք պիտի բազմանային ու նորից լցնեին աշխարհը։ Այսինքն իրենք դարձյալ աշխատեցին տապանի ներսում։ Եվ որ ամենակարևորն է, ինձ համար, գուցե նաև ձեզ համար, մտածել ենք արդյոք, թե այդ ոնց եղավ, որ այդ տապանը մի հարկի տակ, օդը, առյուծը, փիղը, բոլոր ընտանի ու ոչ ընտանի կենդանիները, այն գիշատիչ կենդանիները, բոլորը 40 օր խելոք, առանց իրար խայթելու, առանց իրար վնասելու, այդպես մնացին մինչև դուրս եկան տապանից, հետո ամենը գնաց իր տեղը գտավ։ Այդ ինչպես եղավ։ Որովհետև ինչպես Նոյը իր ընտանիքում, այնպես էլ այդ կենդանիները բոլորը հնազանդվեցին Աստծո կամքին, Աստծո փրկության ծրագրին, լուռ խոնարհությամբ ընդունեցին դա եւ մի հարկի տակ բոլորը մնացին հանուն փրկության, որպեսզի փրկվեն։ Նույն ձևով էլ մենք ընտանիքներով այս դժվարին օրերին մեր փրկության համար լռությամբ պետք է ընդունենք Աստծո կամքը, Աստծո պատվերը եւ մեր հարկի տակ մի կողմ դնելով մեր էմոցիաները, մտածումները, միմյանց հանդեպ ունեցած կարծիքներն ու վերաբերմունքը ենթարկվենք Տիրոջ կամքին, հնազանդվենք եւ ապրենք խաղաղության մեջ հանուն մեր ընտանիքի փրկության, որովհետեւ հետո որևէ մեկը մյուսին չփոխի։ Որովհետեւ եթե մի կենդանի պակասեր, այդ կենդանու տեսակը մենք այսօր չենք ունենալու։ Ուստի մեր ընտանիքում էլ որևէ մեկը չպիտի պակասի, որպեսզի հետո մեր կյանքի ընտանիքի կյանքի ամբողջականությունը չխախտվի։ Այսինքն այս մոդելը մենք պետք է ընդունենք Նոյի պատմության, Նոյան տապանի որպես փրկության եւ մեր տունն էլ վերածենք որպես փրկության Նոյան տապան։ Ու մեր ընտանիքի հանդեպ նման խնամք տանենք։ Հիմա եթե հարցեր ունեք կամ դիտարկումներ ունեք կամ հավելումներ ունեք, սիրով կլսեմ, անցնեմ Տոբիթի ընտանիքի ներկայացմանը կամ կուզեք վերջում անենք, ինչպես եք ցանկանում։ Շարունակեմ։ Ամբողջությունը հետաքրքիր էր շատ։ Երկրորդը Տոբիթի ընտանիքն է։ Ես դուրս եմ բերել երկու ընտանիք։ Նոյը որպես մարդկության փրկության մեջ ներդրում ունեցած ընտանիքի պատմություն, մյուսը նեղ մի պատմություն ընտանեկան, բոլորս գիտենք, կարդացել ենք Տոբիթի գիրքը 5 տակարանում, ես այս գիրքը շատ եմ սիրում։ Ինձ համար այն շատ կարևոր պատմություն է, շատ ուսուցողական, բարոյախրատական, ընտանիքների համար շատ փրկարար ազդեցություն ունեցող պատմություն է եւ հատկապես ճամբարներում մենք Տոբիթի գիրքը բաժանում ենք երեխաներին, որտեղ մենք ունենք Տոբիթի գրքի գեղարվեստորեն վերաշարադրված տարբերակը հունարենից թարգմանությամբ եւ մենք այս գիրքը մեկ շաբաթվա մեջ սերմանում ենք երեխեքի մեջ
դրանք զարգացնելով, ուսուցանելով, բացատրելով, որպեսզի այս մոդելը իրանց մեջ տպավորվի։ Տոբիթի պատմությունը ինձ համար կարևորվում է նրանով, որ կար ընտանեկան ճգնաժամ։ Կար հայր, բոլորս գիտենք, Տոբիթը, որ ապրում էր Ասորեստանում, գերության ժամանակաշրջանում, հեղինակություն ուներ, մեծ գործեր էր անում իր համայնքի փրկության համար, նույնիսկ մինչև իր կյանքն էր վտանգվում, եւ մի օր իր ընտանիքը շատ լավ ապրում էր բարության մեջ, եւ մի օր Տոբիթը կուրացավ։ Որպես տեսողությունը տղամարդու համար սա տրագեդիա է։ Ցանկացած տղամարդու համար, որ ինքը կուրացել է, այլևս չի կարող աշխատել եւ մնում է տանը եւ այդ ընտանիքը հայտնվում է խիստ ճգնաժամի վիճակում։ Կորցրել է աշխատանքը։ Ինքը չի աշխատում, ունի տղա։ Հիմա այստեղ մենք ունենք դրվագ, որ սկսում է հարաբերության փոփոխություն։ Այստեղ մի օր կինը, ասենք, գալիս է այծը ձեռքին, տուն եւ հարցնում ես այծը քեզ որտեղից, ամուսնուն ավելի ցավացնելու համար, հա։ Հերիք չէ մարդը արդեն ցավում է, մի հատ էլ իրեն ցավացնելու համար, ասել քեզ ինչ ով է տվել այդ այծը։ Եվ այդ տղամարդու մտքով հազար բան կարող է, չէ՞, ասել թե իր կնոջը ով կարող է կամ ինչի դիմաց կա, այսինքն պատկերացրեք էլ ավելի ունենք, չէ՞, տենց տեսարաններ ընտանիքում, երբ որ տղամարդը աշխատանք չունի, եղել է լավ վիճակում, հիմա ինչ որ խնդրի պատճառով կորցրել է, այդ կինը փոխանակ իր ամուսնուն հասկանա, քաջալերի, օգնի, ոգևորի, ինքը վեր կենա ինչ որ բան գտնի անի, մի հատ էլ կողքից ավելի տղամարդուն արժանապատվության վրա խաղալով կարող է ավելի ցավացնել ուրիշ բաներ ցույց տալով խոսքի մեջ։ Հիմա այստեղ Աստված փորձեց միջամտել հետևյալ կերպ։ Նախ թողեց, որ ընտանեկան հարաբերությունները փոխվեն։ Այսինքն երբեմնի սիրասուն կինը, որ նորմալ հարաբերություններ է եղել, մի հատ ինչպես կարող է իրան դրսևորել նեղության ժամանակ, Աստծո հետ, իր ամուսնու հետ հարաբերություններն, այսինքն Տոբիթ կին զավակ հարաբերություններն, սովորական ընտանեկան հարաբերություն։ Եվ այստեղ Տոբիթը իր տղային է ներգրավում շատ կարևոր գործի, ուղարկելով այն երկիրը, որտեղ ինքը ինչ-որ մեկի մոտ գումար էր թողել։ Այդ բատանը պատկերացրեք, ասենք պատանուն ուղարկում են հեռավոր երկիր, որպեսզի ինքը կարողանա բերի այդ պահտված գումարը փրկելու ընտանիքը։ Այստեղ ես տեսնում եմ ընտանիքում եռանկյունի։ Այս եռանկյունին թեկուզ Տոբիթի ընտանիքի մոդելը, բայց մենք յուրաքանչյուրս այս մոդելը մեր տան մեջ ունենք։ Այսինքն գագաթին մենք ունենք Աստծուն, ներքևը մենք ունենք անկյուններում մեզ, այսինքն հայրը, տվյալ պարագայում մայրը ցածր դերակատարություն ուներ, ես չեմ դրել, իսկ եթե կինը իր ամուսնու կողքին է ցանկացած իրավիճակում մի կողմում դա ամուսիններն են, մյուս կողմում երեխաներն են։ Եվ սա իրար հետ անընդհատ շրջանառության, այսինքն այս եռանկյունին իր շուրջը կարող է շրջան պտտել եւ մենք մեր հարաբերությունը գագաթնակետում ունենալով Աստծուն միմյանց հետ ինչպես կարող ենք կազմակերպել։ Եթե մենք մեր հարաբերության մեջ Աստծուն դրեցինք գագաթնակետում, եթե ընտանիքը նման գիտակցություն ունի, մենք կարողանանք շրջանի մեջ մեր պտույտը լիարժեք եւ ավարտուն կատարել։ Եթե Աստծո դերակատարությունը ընտանիքի մեջ փոփոխվեց, այսինքն ներքևի չափ կամ մյուս կողմ, մենք այդ ժամանակ մեր շրջանակի մեջ մեր պտույտը անհավասար է լինելու, որովհետև բարձրանալուց Աստծուն չենք տեսնելու, իջնելուց ենք տեսնելու, որն է շատ հաճախ նույնիսկ չենք տեսնելու, արդեն անտեսելու ենք։ Այս հարաբերության մեջ շատ կարևոր է հատկապես Աստծո հետ մարդու հաղորդակցման ուղիները, այս ընտանեկան պատմության։ Աստծո հետ հաղորդակցման ես մի ուղի տեսնում եմ հրեշտակի արկայություն է ընտանիքում, որպես ուղղորդող, ճանապարհ հարթող կամ ճանապարհ բացող մեկը, որ Ռաֆայել հրեշտակապետն էր, որ Տոբիթի որդու Տոբիայի հետ հասավ, ուր որ պետք էր, անվտանգ,
այնտեղ էլ մի ընտանիքի փրկեց, հա, այդ ընտանիքի աղջկան տնության առավիլ հետ վերադարձավ, այսինքն տեսեք ճգնաժամի դուրս գալու, եթե մենք ընտրում ենք, հնազանդվում ենք, հա, առաջնորդվում ենք Տիրոջ նախագծածով, պլանավորածով եւ կատարում ենք մեր շրջանը ճիշտ տեղից սկսելով, մենք կարող ենք մեր շրջանի միջով անցնելուց նաեւ ուրիշ ընտանիքներ էլ փրկենք դժվար վիճակից, մեր իսկ օրինակով, որովհետեւ Աստված մենակ չի գործում, գործ է դնում նաեւ իր հրեշտակներին, որոնք գործու նշանակություն ունեն մեր կյանքում։ Երկրորդ հաղորդակցման ուղին դա աղոթքն է։ Եվ մենք Տոբիթի գրքում ունենք շատ հետաքրքիր աղոթքներ, որ ես դուրս եմ բերել, թե ինչպես է Տոբիթը, Սառան, որ իրենց հարցներ դևերով բռնված մեկներ, կամ Տոբյան իր աղոթքներում ինչպես են դիմում Աստծուն, ինչպես են խնդրում եւ ինչպիսի պատասխան են ստանում, արդեն որպես արդյունք իրենց կյանքի ընթացքի փոփոխման։ Սա դարձյալ ուզում եմ շարքան որ դեռ խոսելի կա եւ ժամանակին քիչ է մնացել, ես ուղղակի հպանցիկ ուզում եմ ասեմ, որ այս պատմությունը, այս ընտանիքի մոդելը դուք նույնպես կարող եք ընտանիքների հետ աշխատելիս լավագույն որպես օրինակ ներկայացնել ճգնաժամի հաղթահարման որպես մոդել, առողջ հարաբերություններ վերականգնելով եւ չշեղվելով, հա, Աստծուն չմոռանալով, հաղթահարելով մեր եւ տագնապները եւ վախերը եւ խնդիրները։ Այս տեսակետից աղոթքը որպես կարևոր հանգամանք, կարևոր հենք դիտարկելով ես ընտանիքների աշխատանքի հետ կապված առաջարկում եմ ձեզ, որպեսզի լինեն ընտանեկան աղոթքի ժամեր, առավոտյան կամ երեկոյան, ասենք համայնքում ձեր ստեղծել եք այդ մթնոլորտը, որ իրենց տեղեկացրել եք, որ ասենք ամեն օր այս ժամին կամ առավոտյան կամ երեկոյան ընտանիքներով աղոթք ենք անում, աղոթք ենք բարձրացնում, այսինչ խնդրի լուծման համար, այսինչ ընտանիքի հիվանդությունից փրկվելու համար, այնինչ ընտանիքի ճգնաժամի հաղթահարման համար։ Կարող են կազմակերպել Աստվածաշնչի բարձրաձայն ընթերցում, օրինակ ճաշից հետո։ Ընտանիքի անդամները ամեն շաբաթ Աստվածաշնչից մի համար կարող են անգիր անել, որը որ դուք կարող եք տալ իրենց, որպեսզի իրենք հատկապես այդ համարը օգտագործեն եւ դա իրենց խաղաղություն տա։ Ճաշի սեղանի շուրջ նստածների յուրաքանչյուրը պետք է թող ասի թե ինչի համար է շնորհակալ։ Ես մի բան ընդգծեմ այս ինչի եմ այս տողը դրել շնորհակալության։ Մենք այս վերջերս ես նկատել եմ մեր կյանքի մեջ անընդհատ շատ դրել ենք մեր հույսը մեր կարողությունների, հմտությունների, այնքան ուժեղ են, որ ես արեցի, այնքան, բայց մենք ասենք դադարել ենք շնորհակալ լինելուց։ Այս շնորհակալություն բառը ես այս վերջերս շատ քիչ եմ լսում, հատկապես երիտասարդների շուրթերից։ Եվ այս միջոցով ես ասում եմ, որպեսզի մենք իրենց նորից այդ կուլտուրան, այդ մշակույթը իրենց մեջ սերմերը ամրացնենք, որ իրենք շարունակեն շնորհակալ լինեն իրենց հաջողությունների համար Աստծուն, ծնողներին, այն մարդկանց, ովքեր իրենց օգնել են, իրենց հոգևոր հորը, իրենց քահանային, որ իրենց օգնել է, ուժեղացրել է, քաջալերել է, հոգևոր հայր է եղել, այս բաները շատ պարզ են, բայց շատ կարևոր են եւ այդտեղից այդ դրա մոռացումից շատ բաներ են հետո հաղթարվում։ Ես կուզեմ, որ անպայման այս մեթոդը նույնպես իրենց մեջ կիրառեք աշխատանքի ժամանակ։ Կանոնավոր ժամ սահմանեք, ասենք ամեն օր մեկ ուրիշ ընտանիքի հետ աղոթելու համար։ Եթե հնարավոր է, եթե իհարկե կոവിഡ്ի դեպքում լինի նորից մեկուսացում, ասենք հեռավորության պահպանման համար դա կարող եք անել համացանցով, ինչպես որ մենք հիմա փորձում ենք անել, կամ հեռախոսով դուք արդեն դա ձևերը գիտեք, ես դա չպետք է ասեմ։ Այսինքն նաև զորակցության համար, որ եթե համայնքում կա նման ընտանիք, որ մեկուսացման մեջ է, այդ ընտանիքի դռան տակ միայն ինչ-որ նյութական բան դնելով չէ, այլ իրենց, ասենք, տեղյակ պահենք, որ համայնքում գյուղում ամեն օր այսինչ ժամին այս մի ընտանիքը աղոթում է այս հիվանդ ընտանիքի համար։ Այդպես հերթով, որ այդ մարդիկ էլ նեղության ժամանակ այդ ուժ, այդ զորակցությունը իրենց վրա զգան ու հասկանան, որ իրանք մենակ չեն, իրենց համար աղոթող կա։ Դա շատ կարևոր գործ է։
Իմ վերևում նշված տողերից ու գրքից ես մի քանիսն եմ ուղղակի հանել, որպեսզի դրանց վրա խոսեմ, դրանց մասին խոսեմ։ Հիմա ընտանեկան թեմաներից բացի ես մի քանի առանձին դեպքի մասին եմ ուզում խոսել, ու շատ կարճ։ Այստեղ Հիսուսի Մատթեոսի ավետարանում ասող այս տողերը շատ եմ կարևորում։ Ինձ մոտ եկեք բոլոր հոգնածներ եւ բեռնավորվածներ եւ ես հանգիստ կտամ ձեզ, իմ լույսը ձեզ վրա վերցրեք եւ սովորեք ինձնից, որ թեզ եմ եւ սրտով խոնարհ եւ ձեզ համար հանգիստ կգտնեք։ Անշուշտ տագնապային օրերին մարդկանց հոգիները փոթորկի, վրդովմունքի եւ անհանգստության մեջ են եւ բնականաբար Աստծո հանգիստ գտնելու կարեւորությունը շատ մեծ է նրանց կյանքում։ Ես այստեղ ուզում եմ, որ մենք իրենց համար բացենք իրենց մտքի աչքը, որ իրենք այս տողերը կարդալուց հասկանան, որ այստեղ խոնարհության եւ հանգստության պահը կա։ Այսինքն հանգստությունը մարդուն խոնարհությամբ է տրվում։ Դու չես կարող անհնազանդ լինել ու այդ հանգստությունը ունենալ։ Դու պետքա հնազանդվես, որ այդ հանգստությունը քեզ տրվի։ Դու պետք է կարողանաս այդ հաշտությունը գտնել միայն խոնարհությամբ։ Երբ մեր բեռը պարտավորությունները դառնում են ծանր, եւ մենք գտնում ենք, որ մեր կյանքի ընթացքը մեզ տանում է դեպի մահ կամ վախճան, մենք այդ պահին վերջնականապես պատրաստ ենք որևէ մեկին թույլ տալ վարելու մեր ընթացքը, որովհետեւ այլևս ի վիճակի չի մարդը, հա, ինքը տանելու դա։ Եվ գուցե մենք շատ դժվարությամբ աշխատել ենք եւ ամեն բան արել ենք մեր կյանքը ճիշտ ուղու վրա դնելու համար, բայց այդ պահերին մենք դեռ զգում ենք, որ մենք այն անընդհատ տանում ենք դեպի փակ ուղի։ Եվ այդ ժամանակ է, որ մենք անընդհատ ասում ենք, հա, լսում ենք, այնքան լավ մարդ էր, ամեն ինչ արել էր, դրել էր ճիշտ, կյանքով էր ապրել եւ այլն, բայց հիմա այս վիճակում մենք պետք է այս մարդուն օգնենք հասկանալու, որ ինքը այդ ամեն ինչը պետք է խոնարհությամբ անի եւ փակուղի չի մտել դեռ ինքը պետք է կարողանա իր բեռը թեթևացնելու համար կիսի դա տա եւ այստեղ երբ որ ասում ենք ինձ մոտ եկեք մենք պետք է հասկանանք որ մենք պետք է ընդառաջ գնանք մենք ընդառաջ պետք է գնանք նախ Տիրոջը Աստծուն եւ հետո մենք մեկս մյուսին էլ պետք է ընդառաջ գնանք Աստված եթե մեզ կանչել է ինձ մոտ եկեք ինքը տալու ունի իսկ մենք պետք է գնանք դեպի իրեն որ Հիսուսի գթառատ հրավերը ուղղված է բոլոր նրանց ովքեր հոգնած եւ ծանրաբեռնված են կյանքի դժվարություններով եւ իրենց մարդկային բնույթի մեղքերով գալ Հիսուսի մոտ նշանակում է դառնալ նրա ծառան եւ հնազանդվել նրա առաջնորդությանը իսկ եթե մենք ընդունում ենք նրա առաջնորդությունը ապա նա պիտի ազատի ձեզ ձեր անհաղթարել բեռներից պիտի տա հանգստություն խաղաղություն եւ նրա Սուրբ Ոգին պիտի առաջնորդի ձեզ ապրելու միջոցով ինչպիսի փորձություններ ու հոգնածություններ էլ կրելու լինենք դրանք ուղեկցվելու են նրա օգնությամբ եւ շնորհով Այս արտահայտության մեջ ես ուզում եմ որ ուշադրություն դարձնենք լուծ բառին ինչ է լուծը Ես կարծում եմ որ սա շատ կարեւոր է հատկապես ընտանիքների հետ աշխատելու ժամանակ լուծը միություն է Լուծը վերցնել ենթադրում է միավորվել մեկ ուրիշի հետ միասին աշխատելու համար Ես բերեցի Նոյի ընտանիքի պատմության օրինակը որ իրենք ամբողջ ընթացքում միասին աշխատեցին Նույն ձևով էլ լուծի բան լուծը մենակ չի քաշում հա քաշում են երկու եզները նույնիսկ ավելիով բայց զույգով Ոստի ընտանիքի ներսում մեր փրկության խաղաղության համար մենք պետք է միասին զույգով աշխատենք Նրանք ովքեր լծված են միասին պետք է նույն ուղղությամբ ընթանան դրանով իսկ նրանց աշխատանքը զգալիորեն ավելի հեշտ է դառնում Երբ ի վերջո մենք որոշում ենք խոնարհեցնել մեր կյանքը եւ մեր կամքը դառնալ դեպի Աստված, այդ ժամանակ մեր բեռը ավելի կառավարելի կդառնա։ Երբ թույլ տանք, որ նա վարի մեր ընթացքը, մենք հանգստություն կգտնենք մեր հոգու համար։ Նա գիտի այդ ճանապարհը եւ ունի կարողություն եւ զորություն մեզ շրջելու, ճիշտ ճանապարհին կանգնեցնելու եւ դեպի ամոթում տանելու։ Եվ դրա համար ես կարեւորում եմ, որ լուծի քաշելու որ թե մենք լուծ բառը միշտ վատ իմաստով ենք, հա, օգտագործում միմյանց խոսք ասելու համար լծի տակ է, չգիտեմ, այսինքն նկատի ունենք իշխանության տակ է եւ այլն, բայց այստեղ Աստվածաշնչից
ելնելով մենք պետք է հասկանանք, որ լուծը մենք բացասական իմաստով չենք կարող ընդունել, լուծը մենք պետք է ընդունենք միասնության իմաստով, ընտանիքում լուծը կրել չի նշանակում դժվարությունը, չգիտեմ, մենակ քո վրա վերցնել, ոչ, այդ դժվարությունը պետք է կիսել եւ ամենակարևորը լծկան եզները, ովքեր քաշում են լուծը, երկուսով ընթանում են նույն ուղղությամբ, չեն կարող տարբեր ուղղություններով աշխատեն կամ գնան դրա համար էլ եթե ընտանիքը ունի իր փրկության նպատակը պետք է փրկվի, պետք է հաջողության հասնի, իրենք երկուսով պետք է նույն ուղղությամբ աշխատեն, եթե տարբեր ուղղությամբ քաշեցին, այդ փրկությունը չի լինելու։ Հոգս եւ անձկություն Բոլորդ էլ գիտեք Ղուկասի ավետարանի այս դրվագը, որը նույնպես կառաջարկեմ ընտանիքների հետ աշխատելիս օգտագործել, որ իրենք հոգ չտանեն, ինչպես Հիսուս է ասում, հոգ մի արեք ձեր կյանքի համար, թե ինչ եք ուտելու կամ մարմնի համար, թե ինչ եք հագնելու, որովհետև ձեր կյանքն ավելի կարևոր է, քան կիրակուրը եւ ձեր մարմինը ավելի կարևոր է, քան հագուստը։ Մնացածը շարունակի, որտեղ դուք շատ լավ գիտեք այս ամենը, պարզապես այս դրվագը ես դրել եմ, որպես իրենց հետ աշխատելու ժամանակ, երբ որ իրենք ունեն բնական է, ունեն այդ մտահոգությունը, որ զրկվել են աշխատանքից, փակված են, չեն կարող գնալ, ինչպես են անելու, վարկեր ունեն, պարտքեր ունեն, պարտավորություններ ունեն, այդ բեռի տակ իրենք գնալու են փակուղի, եւ այն ինչ որ Աստված ասում, որ հոգ մի տարեք են ամեն ինչ, որովհետեւ ես ինքս հոգ եմ տանում ձեր ամեն ինչի համար, ուստի մենք կարող ենք այս ձևով գոնե մեղմել մարդու հոգեկան վիճակը, փակուղային վիճակը եւ օգնենք իրեն, որպեսզի ինքը հանգստություն գտնելով կարողանա փոխել իր մտայնությունը, իր վերաբերմունքը, հատկապես իր վերաբերմունքը խնդրի նկատմամբ։ Եվ պիտի խնդրեմ, որպեսզի այդ դարձյալ այստեղ աղոթքի պահը կարևոր են, որպեսզի ընտանիքով ուղղակի պարզապես շատ պարզ հասարակ բառերով իրենց խաղաղության եւ անհանգստությունները պարատելու համար Աստծուն դիմեն եւ նրանից խաղաղություն գտնեն։ Հաջորդ դրվագը դա հանդարտվիրն է Մարկոսի ավետարանը, երբ որ Հիսուս հանդարտեցրեց ծովի փոթորիկը Եվ ինչ աշակերտները խառնվել էին իրար, ասում են դու քնել ես, բայց մենք հիմա խորտակվում ենք եւ այլն, վեր կացավ ընդամենը մի բառով հրամայելով ծովի ալիքներին, որպեսզի հանդարտվեն եւ լռեն, ինքը փրկեց ամբողջ նավի անձնակազմին։ Նույնն էլ մենք, այսինքն միշտ խառնվել ենք իրար, գլուխներս կորցրել ենք, ոնց է լինելու, ոնց է այս անջի տակից դուրս գալ, ընդամենը պետք է խնդրենք Աստծուն, որպեսզի ինքը իր զորությամբ հանդարտեցնի մեր հոգու մեջ բարձրացած փոթորիկը, որպեսզի մենք ինքներս չխեղդվենք մեր հոգու բարձրացած ալիքների տակ ընկղմվելով։ Եվ մի դրվագել դրել էի երևի անցա մանուկների օրհնության պահն է վերևներ, սա էլ ուղղակի հպանցիկ ասեմ եւ խնդրեմ Տեր հայրից ով կցանկանա աղոթքով փակելու մեր այսօրվա հանդիպումը։ Հիսուս օրհնում է մանուկների դրվագը ես դրել եմ, որպեսզի ծնողների ուշադրությունը հրավիրեն մի շատ կարևոր փաստի վրա։ Այո, այս օրերին շատ հաճախ է լինում, որ մայրը, տատիկը, ընտանիքում ապրող որևէ մեկը Հիսուսի աշակերտների նման իրեն զբաղում, երբ որ երեխաները ուզում են մոտենալ հորը կամ մորը, որը հոգսերի մեջ է հոգնած, այսպես Հիսուս հոգնած նստած էր, մայրերը երեխաներին բերեցին, որ օգնի, աշակերտները չէին թողում, չէ՞ մոտենալ, փորձում էին հեռացնել, ոչ թե վատ էին տրամադրված, այլ ուղղակի չէին ուզում, որ վարդապետին անհանգստացնեն, որովհետև ինքը հոգնած է, բայց ինքը երբ որ տեսավ, ասեց թողեք, որ ինձ մոտ գան, եւ մի հեռացրեք իրենց ինձանից։ Հիմա այս նույն ձևի էլ ես ուզում եմ, որ մենք ընտանիքի հետ աշխատելիս այդ մարդկանց բացատրենք, որ երբեք չթույլ տան, որպեսզի երեխաներին հեռացնեն։ Ինչքան էլ որ իրենք հոգնած են, խնդիրներ ունեն եւ այլն, երբ որ մենք մեզանից երեխային հեռացնում ենք, այդ խնդիրները այդ ընթացքում չի լուծվում։ Մենք ավելին հեռացնում ենք երեխային
Եվ այլևս բլոկ ենք դնում, այդ երեխան ելույթ չի անում հաջորդ անգամ մոտենալ։ Անընդհատ մտածելով, որ դեմքը խոժորված է, դե հեռախոսով խոսում է, հավես չունի, պարկել է եւ այլն, ու տես այդ նախ ծնող երեխա կապն է կտրվում այդտեղ, որ շատ կարեւոր է։ Ինչպես որ Հիսուս ասեց, թողեք որ իրենք ինձ մոտ գան, որպեսզի Աստված եւ երեխա կապը չկտրվի, այդ նույն ձևի է պետք է ծնող երեխա կապը չկտրվի, ինչքան էլ որ մենք տրամադրություն չունենք եւ հոգնած ենք։ Եվ որ ամենակարևորն է, թե այդ կապը կտրվեց, եւ ինչ որ չլուծված հարցեր մնացին երեխայի մեջ, այդ հարցի լուծումը ինքը ուրիշ տեղ է գտնելու, եւ մենք ավելի մեծ դժբախտությունների առաջ ենք կանգնելու մի քանի տարի հետո, եւ հետո մտածենք, թե որտեղ սխալվեցինք, ինչ արվեց, մինչդեռ մենք մեր երեխեքին դժվարության ժամանակ չենք թողել, որ մեզ հետ լինեն։ Եվ սա նաև նպաստում է դարձյալ ընտանիքի խնդիրը, ճգնաժամի հաղթահարումը անել միասին։ Երեխան իր լուման, իր դերակատարությունը պետք է ունենա Նոյի ընտանիքի օրինակով, ընտանիքի փրկության։ Նա էլ իր աշխատանքը պիտի տանի այդ տան մեջ, նա էլ իր կառուցումը պիտի անի այդ տապանի կառուցման շինության մեջ, որպեսզի իր բաժինը ունենա փրկության։ Ուստի խնդիրը հաղթահարում ենք միասին եւ ընտանիքով։ Այսքանը, շնորհակալ եմ։ Եթե հարցեր ունեք, սիրով կլսեմ։ Շնորհակալություն, շատ հետաքրքիր էր։ Շնորհակալություն, իսկապես շատ հետաքրքիր ու կարևոր մեզ համար։ Ես եմ շնորհակալ։ Հարցեր ունեք։ Եթե հարցեր չունեք, կխնդրեմ նորից հիշեցնելով ձեզ, որպեսզի լրացնեք գնահատման թերթիկները մեզ հետ ուղարկեք։ Շատ եմ խնդրում ձեզ, որ այսօր մինչև օրվա վերջ, մինչև ժամը 5-ը այն քահանաները, ովքեր ցանկանալու են աշխատել մեզ հետ, հաջորդ շաբաթ գործնականորեն կիրառելով իրենց տրված այս դասընթացները, հմտությունները, գիտելիքները, ես խնդրում եմ զանգեք ինձ, որպեսզի ես գրանցեմ այդ ցուցակը, ձեր անունները, որ կազմեք այդ խումբը, որոնց հետ կկնքվի պայմանագիր, եւ մենք հաջորդ շաբաթ գործնական ձևով մեկ շաբաթ կաշխատենք ձեր ստեղծած on-line համայնքում այս երկու թեմաներով քննարկումները կազմակերպելու համար։ Բոլոր նյութերը ես ձեզ տրամադրելու եմ, դուք այդ նյութերը կարող եք կիրառել, այսինքն գիտեմ զբաղված եք, ես չեմ ասում, որ դուք աշխատեք հավելյալ, եթե ցանկություն կունենաք այդ նյութերը ձևափոխելու, հարմարացնելու, ադապտացնելու ձեր ստեղծած համայնքի ունակություններին, հմտություններին հարմար ավելի դարձնելու համար, դուք ազատ եք, կարող եք դա անել, բայց հիմքը ես ձեզ տալիս եմ, որի վրա ես ինքս աշխատել եմ։ Դուք ընդհանրապես դա կարող եք փոփոխել, գործածել, ինչպես որ դուք գտնում եք հարմար։ Ես դրանք ուղարկեմ։ Ձեզ ուղարկելու են նաև մեր բոլոր դասերի տեսագրությունները, որոնք հետո դուք կարող եք ավելի մանրամասն լսել, գործածել, ինչպես որ ցանկանում եք, այսքանը եւ կխնդրեմ չուշացնեք, որպեսզի մենք կարողանանք մեր ցուցակները կազմել, որտեղ պայմանագրերի կնքման համար անհրաժեշտ փաստաթղթեր են պետք, դա աշխատանք է։ Եթե վերջացրեցիք, կխնդրեմ քահանաներից ով որ ցանկություն կունենա միասնական աղոթքով փակելու մեր այսօրվա դասընթացը։ Մեր ավակ քահանաներից։ Տեր վրթանեսին երևի խնդրենք։ Այլ մեր ասենք, պահպանի չասենք միաց։ Հա։ Ասենք դերեր։ Օրդյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որերքինս ես, Սուրբ Երուսյալում կո, եկես Ձե արքայություն կո, եղեցին կամ որպես հետքինս և հետքրի, ըսած մեր հանապազոր, դուր մեզ այսօր, և թող մեզ վասիս մեր, որպես և մեկ թողումներով վարտապանած, և մի տանիրս մեզի փորձություն, այլ պետք է մեզի չարեք,
Զիքոյի արքայություն եւ զորություն եւ փառք հավիտյանս հավիտենից ամեն Տեր ողորմյա պահպանիչ եւ հույս հավատացելոց Քրիստոս Աստված մեր Պահիա պահպան երևորտի ազգսայոց եկեղեցիս Հայաստանի այց եւ մասնակիցս դասընթացից Ընթովանյա Սուրբ եւ պատվական խաչի վտքովի խաղության Թրկի այրևելի եւ հանրևույթ տշնամվի արժանավոր յագոության փառավորելս քեզ ընդորդվո եւ ընծրփոքվույ այժմ եւ միշտ Հավիտյանս հավիտենից ամեն Բարգաստու Ամեն լավ եղեք քահանա հայրես Շնորհակալ ենք հաջողություն Կարողություն Տեր հայրեր բոլորի դուշ կարողություն Սպասում եմ ձեր զանգերին, Տերայր ջան։ Օրենցեք հայրեր, տերատոն սպասում են քեզ։ Սպասեք լավ է Օրնեցեք լավ եղեք Սպասեք եւ ես կգամ Այո Աստված բոլորի